Ժամանակակից պատասխանատվությամբ ընկերությունները հաճախ խնդիրներ են ունենում հարկային դաշտում կապված իրենց գրանցումների և վճարների հետ։ BDO Armenia ընկերության հաշվապահական և խորհրդատվական ծառայությունների ղեկավար Սամվել Դանիելյանը պարզաբանում է շրջանառության հարկի հետ կապված բոլոր մանրամասները։ Հայաստանում գործում է սահմանափակ պատասխանատվությամբ բազմաթիվ ընկերություններ, որոնք բնականաբար գործ են ունենում հարկային դաշտի հետ։ Խնդրեմ նշեք, թե ինչ ռեժիմով են նրանք աշխատում և առհասարակ ինչպես են ընտրում իրենց հարկային ռեժիմը։ Այո, դուք ճիշտ նշեցիք, Հայաստանի Հանրապետությունում գործում են բազմաթիվ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություններ, որը տարածված է մեր երկրում, և նրանք ունեն հարկման հիմնականում երկու մոտեցում, կամ ընդհանուր հարկման համակարգում պետք է գտնվեն, կամ հարկման հատուկ համակարգում։ Եվ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունները, երբ որ սկսում են իրենց բիզնեսը, հիմնականում սկսում են աշխատել շրջանառության հարկով, ինչը այն իրենից ներկայացնում։ Այն փոխարինում է մասնավորապես շահույթ հարկին և ավելացված արժեքի հարկին, որոշակի չափանիշներին բավարարելու պայմաններում և գործունեության տեսակներից ելնելով, ընկերությունները կարող են աշխատել շրջանառության հարկով։ Դա ինչ է իրենից ենթադրում, որ ընկերությունները կարող են հաշվառման համակարգը ավելի մեղմ վարել և հարկերը վճարել ընդամենը հարկող շրջանառությունից, որոշակի տոկոսադրույքերի կիրառմամբ։ Իսկ տոկոսադրույքերի կիրառումը կապված է գործունեության տեսակներից։ Օրինակի համար արգու վաճարկի գործարքները, առևտրային գործունեությունը հարկվում է 5% դրույքաչափով շրջանառության նկատմամբ, բայց որը կարող են նվազեցվել մինչև 1.5%։ Արտադրական գործունեությամբ զբաղվող սուբյեկտները պետք է վճարեն շրջանառությունից 3.5%, նոտարական գործունեությամբ զբաղվողները գործող օրենսդրությամբ 20%, և այլ գործունեությունը, որը մասնավորապես վերաբերվում է ծառայությունների ոլորտին, դրանք հարկվում են 5% դրույքաչափով։ Ինչ կարգով և ինչ ժամկետներում է իրականացվում շրջանառության հարկի վճարումը։ Ուրեմն շրջանառության հարկ վճարումների համար սահմանված է հաշվետու ժամանակաշրջան, որը երամսյակն է։ Թե հաշվարկները, թե վճարումները իրականացվում են երամսյակային կտրվածքներով մինչև հաջորդող անցվա 20-ը։ Այս պարագայում ինչ փաստաթղթավորում է հարկավոր։ Ուրեմն երբ որ ընկերությունները սկսում են գրանցվել պետական ռեգիստրում, և ընտրում են, պետք է ընտրեն, որ դաշտում կարող են աշխատել, հարկման որ դաշտում, բնականաբար կան որոշակի առանձնահատկություններ, որոնց դեպքում չեն կարող սուբյեկտները համարվել շրջանառության հարկ վճարումներ, որոնք են դրանք մասնավորապես 20% բաժնի մասերի հետ կապված, փոխկապակցվածության հետ կապված, դրանք խնդիրներ գործունեության տեսակների հետ կապված, օրինակի համար բանկային ներդրումային ընկերությունները, աուդիտորական գործունեությունով զբաղվող ընկերությունները, հաշվողական հաշվման ծառայություններ մատուցվող ընկերությունները ներկայիս պահին չեն կարող համարվել շրջանառության հարկ վճարողներ։ Եվ սահմանային չափ, երբ որ գերազանցում են, այդ ժամանակ նույնպես չեն կարող համարվել շրջանառության հարկ վճարողներ։ Բնականաբար նա գրանցման պահից 20 օրվա ընթացքում պարտավոր է հատուկ հայտարարություն ներկայացնել շրջանառություն հարկ վճարող համարվելու համար։ Վերջերս եղան նաև օրենսդրական փոփոխություններ, որոնք վերաբերում էին հենց շրջանառության հարկին նաև։ Խնդրեմ խոսենք այդ մասին, անդրադառնալով նաև նվազագույն շեմին։ Նոր հարկային օրենսգրքով առավելագույն շեմը շրջանառության հարկ վճարող համարվողների համար դա արդեն 58.3 միլիոն է, որը կգործի 19 թվականի հունվարի 1-ից, որը այս պահին 115 միլիոն դրամ է, ինչպես տեղյակ ենք։ Եվ հիմնական փոփոխությունը հենց կայանում է դրանում, և փոփոխություններ կա նաև դրույքաչափերի մեջ, այսինքն հարկվող գործարքների մեջ, օրինակ խմբագրական թերթերի իրացումով զբաղվող ընկերությունները նույնպես կարող են 3.5% դրույքաչափով հարկվել շրջանառության հարկով, նոտարական գործունեությունը գործող օրենսդրությամբ 20% է շրջանառության նկատմամբ կիրառվում, իսկ նոր օրենսգրքով արդեն 10% է կիրառվելու։ Մնացած հիմնական պայմանները պահպանվել են։ Շրջանառության հարկի հետ կապված ինչ խոչընդոտներ կան և հարկատուներն առհասարակ ինչ խնդիրների առաջ կարող են կանգնել։ Հարկ վճարողները, շրջանառության հարկով աշխատող ընկերությունները հիմնականում խնդիրներ են ունենում, երբ սխալ ընտրություն են կատարում, օրինակ նրանք ունենում են բաժնի տիրացում, այլ ընկերությունում բաժնի տերեր են լինում, սակայն չեն տեղյակ լինում, որ պետք է այդ դեպքում չեն կարող համարվել շրջանառության հարկ վճարողներ։ Որոշ դեպքերում սահմանաչափն են անցնում, որոշ դեպքեր գործունեության այնպիսի գործունեություն են իրականացնում, որի դեպքում նույնպես չեն կարող համարվել շրջանառության հարկ վճարումը, այդ դեպքում խնդիրներ ունենում, քանի որ նրանք որոշակի ժամկետ հարկվել են շրջանառության հարկով, սակայն իրենք պետք է աշխատեին ընդհանուր համակարգում։ Դա բավականին բարդ
իրավիճակ է ստեղծում տտեսվարող մոտ եւ նրա մոտ առաջացնում է լրացուցիչ դուրս տուգանքների խնդիրներ։ Եվ երկրորդ խնդիրը, որ կա շատ մեծ եւ առնչվում են շրջանային հարկ վճարները, դա երբ որ սահմանաչափի գերազանցումն է տեղի ունենում, այսինքն ենթադրենք, եթե դուք գերազանցել եք 115 միլիոնի սահմանաչափը եւ արդեն պետք է հարկվեք հարկման ընդհանուր համակարգում, բնականաբար քանի որ այն համակարգում դուք հաշվապահական հաշվառումը եւ տվյալների մշակումը իրականացրել եք շատ պարզ մեխանիզմներով, այստեղ արդեն պետք է անալիտիկ հաշվառում վարել, բերել ընթացիկ վիճակին հաշվապահական հաշվառումը, որտեղ որոշակի ծախսեր կարող եք տեղափոխել ընդհանուր համակարգ, բնականաբար դրա հիմքերով ավելի քիչ հարկեր վճարելու։ Այդ խնդիրները բավականին բարդացնում են շրջանային հարկ վճարողներին, երբ նրանք սահմանաչափն են անցնում։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10, գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։